առաջարկեցիք, ինչ մտքերով եք եկել, ինչ խոսեցիք։ Դե ինձ թվում է քանի ժամ է տվել մեր հանդիպումները եւ մի 3 ժամ տվել է։ Մարդիկ են մտահոգությունները, որոնք լրագրողներին էին ասում, դες ասացին ամենակարևոր մտահոգությունը։ Կարծում եմ մտահոգություններ կան, որ լրագրողներին չեն ասել, բայց ինձ ասել են։ Եվ ամբողջ հանդիպումը տեսագրված է եւ կհրապարակվի, բայց հասկանալիորեն այն հատվածները, որոնք այլ զգայունություններ ունեն, գաղտնիքի տարեր են պարունակում, դրանք չեն հրապարակվի, մնացածը կհրապարակվի։ Ամենակարևոր ասելիքը որն էր, որ այսօր փոխանցեց։ Ամենակարևոր ասելիքը այնօրվա ասուլիսի ասելիքն էր, Հայաստանի այն նույն ուրվագիծը, որ ցույց եմ տվել այնտեղ, ցույց եմ տվել նաև այստեղ, եւ ասելիքը կառուցված է։ Մեզ ասում էին, որ շրջափակման մեջ կհայտնվեն, եթե այդ տարածքները կոնկրետ 4 նախկին ադրբեջանական տարածքների մասին։ Բնականաբար մեզ էլ են ասել, եւ մենք այդ հարցերին պատասխանել ենք, եւ մեր մտածումն էնա, որ մարդկանց բարձրացած այդպիսի մի հարց պետքա չլինի, որը մնա անպատասխան։ Եթե մնա անպատասխան, այդ նշանակում մենք լուծում չունենք հարցին։ Ունեիք այդ պատասխանով եք եկել այսօր, նկատի ունեմ։ Որոշ հարցերին այո, պատասխանով ենք եկել, բայց որոշ հարցերի հետ կապված էլ ես մարդկանց ուղղացի, որ ես այսօր եկել եմ ոչ միայն հարցերին պատասխանելու, այլև հարցերը հավաքելու եւ այդ հարցերը կառավարության սեղանին որպես օրակարգ դնելու եւ դրանց պատասխանի շուրջ մտածելու եւ պատասխանով վերադառնալու համար։ Հարցեր կար, որ տեղում դրանց սրությունը, այսպես ասած, ավելի էմոցիոնալ եւ ավելի գործնական զգացի։ Եթե բարձրացնեք մի բանը։ Չէ, գիտեք, հարցեր կան, որոնք պետական գաղտնիքների հետ են առնչվում։ Չէ, ինչ որ հիմա դուք քննարկեք։ Ամենակարևորը, որ մարդկանց մտահոգությունները եւ մարդկանց անվտանգությունը եւ ապագայի նկատմամբ մարդկանց հավատը, մենք պետքա գործնականում տեղում ցույց տալով, հիմնավորելով, կառուցակարգերով մենք պետքա հիմնանալ։ Ուզածությունը զգացիք դուք։ Ոչ։